Անտաքսիդը անհյուրընկալ անպետք մի վայր, որտեղ թե քեզ թուքդ օդում կսարի, բայց անգամ այս տանջված աշխարը ունի իր բնակիչները։ Կարճ ոտքերով, սսվելի հոտով, անդուր քայլվածքով անպետք կենթանիներ։ Լսեք, նույնիսկ նորմալ քայլել չեն կարող։ Պինգվինները պատկանում են թռչունների դասին, բայց բոլորս գիտենք, որ պինգվինները չեն թռչում, ուր մնաց նորմալ քայլեն։ Չնայած այդ բոլոր բուլինգներին բնության կողմից, պինգվինները կարող են ռովարը ձգնել ավելի լավ։ Օվկիանոսային շումախերները կարող են սլանալ ժամում 36 կիլոմետր արագությամբ։ Բացի արագ լողանալուց նրանք արագ բազմանում են։ Չնայած սառնամանիքներին, նրանք իրենց բները ստեղծում են խոր ձմռանը։ Էկ պինգվինը ձյան վրա 10 սանտիմետր տրամագծով 400 գրամանոց ծուեած։ Տան տղամարդն էլ հոգ է տանում ձվի մասին, մինչև տանկանիկը գնում է որսի, որ տունը ուտելու բան լինի։ Պինգվինները այն կենդանիներից են, ովքեր միջև խոր ծերություն կարող են գոյատևել զույգերով, ինչ ռոմանտիկ է, չէ՞։ Բայց այս գեղեցիկ թռչուններին պետք չէ մեկ աչքով նայել, կան տեսակներ, որոնք շատ ագրեսիվ են եւ կարող են հարձակվել ցանկացած օբյեկտի վրա, եթե դա նրանց դուր չի գալիս։ Չնայած այս դաժան կյանքին, նրանք շարունակում են գոյատևել։